Այս վարժությունով մենք ձգելու ենք ողնաշարի կրծքային և գոտկային հատվածը։ Վերցնում ենք փայտը մոտավորապես ուսերի լայնքով և երբ որ կպահենք շնչառությունը, պետք է տանենք աջ ոտքը դեպի հետ, ձախի վրա ծանրությունը պահած և ձեռքերը որքան հնարավոր է հետ տանելով ձգվելու ենք դեպի վեր։ Կատարում ենք մեր տեխնիկան այրոֆլեքս, արտաշնչում ենք վերանով օդը դուրս, լավ ներձգելով փորը, այնուհետև շունչը սկսում ենք որովայնից դեպի վեր, նորից վերանով արտաշնչում ենք և վակում ստեղծելով փորը հետ գնաց, կատարում ենք աջ ոտքը հետ, ուսերը հետ ձգվում ենք դեպի վեր, 6 վարկյան, 7, 8 և վերջում կթով շունչ գործողությունը ավարտում ենք։ Մի կողմից կատարելու ենք 3 անգամ, աջ ոտքը հետ տանելով, նաև նույնը փորձելու ենք ձախ ոտքով։ Նորից նույն սկզբունքով, արտաշնչով, որովայնը դատարկեցինք, շունչը սկսում ենք որովայնից, դեպի վեր ու վերևից, շնչառությունը պայացինք, որովայնը հետ ենք քաշում, ձախ ոտքը հետ, նորից ուսերը հետ և ձգվում ենք դեպի վեր, մեջքը պահելով տեղում, 5, 6, 7 և շունչ ավարտեցինք, այս կողմից էլ կատարում ենք նույնպես 3 անգամ, որից ավարտից հետո մի փոքր պետք է ողնաշարը հանգստացնենք, կիսածալած, սնկները ծալած, կարելի է և հանգի շնչառությունով, պտտում ենք պարանոցը ներքև, այնուհետև կրծքավանդակը ներքև, այնուհետև գոտկատեղը ներքև և ամբողջովին թուլացնում ենք ողնաշարը, կախվելով կարծես դեպի ներքև։ Մարմինը բարձրացնելու ենք հակառակ հերթականությամբ կարծես որովայնին նայելով, կոր մեջքով բարձրացնում ենք սկզբից գոտկատեղը, հետո կրծքային հատվածը, ուսերը և ամենավերջում ուղղում ենք գլուխը։ Այս վարժությունը կնպաստի ողնաշարի կրծքային և գոտկային հատվածի մկաների ձգմանը, իսկ ավելի խորհրդատվություն ստանալու համար դիմեք Aeroflex վերականգնողական կենտրոն։